սպանության տակ է կամ ուղղակի ազատ է կամ ինչ որ ազատ վիճակում է գտնվում։ Ու այս ամեն ինչը կողմնորոշվեք, ինչ ենք ուզում մենք ինչ ենք ուզում 1000 ու մի դեպքով գալիս եք ասում եք ինչու են մարդիկ կալանքի տակ ինչու խափաման միջոց այլ չի կիրառվում, որը կարող է կիրառվել հիմա եկել հարցնում եք ինչու են դրանք վարչական հսկողության տակ եւ ոչ թե օրինակ հանցագործության մեջ, սպանության մեջ մեղադրվողը կամ ուղիղ կասկածյալ ազատության մեջ է, բայց օրինակ մեր ձևով ասողը կամ սրբազանները կալանքի մեջ են։ Բազմաթիվ մեղադրվողներ այժմ կրում են կալանք խափաման միջոցը քրեակատարական տարբեր ոչ բազմաթիվ դրսում չեն կարող է լինել իրավիճակ երբ կապ չունի հանցանքի ծանրությունը նույնիսկ սպանության մեջ մեղադրվող անձը կրի խափանման այլ միջոց այո այսինքն դատարանը որոշի որ պետք է այլ խափանման միջոց նշանակի տվյալ անձի նկատմամբ որովհետև խափանման միջոցի տեսակի որոշման հիմքում ոչ թե հանցագործության ծանրությունն է այլ մի շարք այլ հանգամանքներ նախարար հիմա որ ասում եք պետք է լինի Գալյան համապատասխան ինչ որ կառույցների եւ այլն ինչ է լսեցի կառավարությունում Ներս ինչ վարչապետի հետևություններից են խոսում դուք տեղյակ եք որևէ քննարկումից կամ գուցե մասնակցել որևէ նման քննարկում իսկ որ ասում եք բայց կարծում եմ որ դուք էլ տեսել եք որ ներքին գործերի նախարարությունը հենց դեպքից անմիջապես հետո սկսել է իր ակտիվ աշխատանքը որպեսզի ի վերջո հասկանանք թե ինչը տեղի ունեցել բայց արդեն անցել է մեկ օր որևէ ձեռքբերված կամ որևէ անձ չի հայտնաբերվել սա արդյոք չի նշանակում որ այդ աշխատանքը ամեն դեպքում արդյունավետ չի իրականացվում կամ գուցե ոստիկանությունը նախարարությունը իսկապես աշխատանքի արդյունավետությունը չափելու համար մենք պետք է ուղղակի սպասենք ինչքան սպասել ի վերջո համայնքապետը նախարարը սեփական դիմաց ոստիկանության աշխատող է այնքան ինչքան որ անհրաժեշտ է որպեսզի Եվ երեք օրինակ նաև հնչում էին տեսակետներ, որ եթե օրինակ իշխանության ներկայացուցիչի վերաբերյալ Facebook-ում անօրին արագ հայտնաբերում են Փաշինյանի ուղղությամբ խնձոր նետողին անմիջապես հայտնաբերում են, տանում են դատարան կալանքի եւ այլն, բայց երբ որ ընդդիմադիր համայնքապետը Կներեք, ձեր հարցադրման տողատակը որն է, որ բավարար ջանք այս դեպքում կարող է եւ չգործադրվել։ Դուք հասկացաք, պետք Ես այդպես հասկացա եւ ներողություն եմ խնդրում։ Ներողություն եմ խնդրում։ Ձեր ասածից ստացվում է այնպես, որ մեր պետությունում սպանության դեպքի արդիվ կարող է բավարար ջանք չգործադրվել, որպեսզի հայտնաբերվի։ Ոգի տեսնում ենք, որ մեր երկրում ձեռնարկվող օպերատիվ գործողությունների վերաբերյալ հանրային իրազեկում կարող է չիրականացվել, հաշվի առնելով այդ գործողությունների գաղտնի բնույթը։ Այլ բան, քան դա, ասել չեմ կարող եւ իրականության մեջ գոյություն ունենալ էլ չի կարող այլ բան։ Տողատակային էր Տիկին Գալյան գործընկերոջը, ես այդպես հասկացա, որ մարդիկ օրինակ իրենց հայտարարությունների համար մեղավոր են ճանաչում, երեք օրինակ Միքայել Սրբազանը, դրանից առաջ այլ Սրբազան, Բագրատ Սրբազանը, Սամվել Կարապետյանը, իսկ հանցագործները, իրական հանցագործները ազատության մեջ են կամ ինչ-որ թեթև երկրում կարգավիճակում քրեական օրենսգիրքն է որոշում, թե որ արարքն է համարվում հանցավոր։ Գուցե սխալ է որոշում։ Եւ շատ լավ, քաղաքացիական նախաձեռնությամբ հանդես եկեք եւ փոխեք քրեական օրենսգրքի դրույթները։ Տեսեք, դիմում ենք ոստիկանություն, ասում ենք ներողություն, մենք կապ չունենք հնչականն է, հետո ասում է դատախազությունն է։ Լավ, շարունակենք։ Իսկ կներեք Տիկին Չէ, Սպասեք, լավ, թող ավարտենք։ քրեական օրենսգիրքը որոշում է, թե որ արարքն է հանցավոր արարք։ Դատարանն էլ հաշվի առնելով քրեական օրենսգրքի արդեն որոշածը կայացնում է որոշում։ Հանցագործ ասելով չպետք է նկատի ունենալ միայն մարդասպաններին, խարդախներին կամ չգիտեմ, թմրամիջոց վաճառողներին տարբերակում միանշանակ կա եւ այդ տարբերակումը տեղ է գտած հենց քրեական օրենսգրքում սանկցիաների մեջ է տարբերակ փակված։ Դա է ամբողջ խնդիրը։ Պոտենցիալ մարդասպաններն են անուններով կարող եմ ձեզ ուղարկել, որ կամ վարչական հսկողության տակ են, կամ տնային, կամ դրսում են առասարակ, կամ չգիտեմ, ինչ գրավով ազատության մեջ են։ Ու այդ մարդիկ էլի ի վիճակ են վերջերս տնային կալանքի մեջ գտնվող մարդը որտեղ Աջափնյակում կարծում ներողություն մարդ սպանեց էլի։ Հա, Երևանիում մարդ սպանեց, դա ո՞նց հասկանա։ Տնային կալանքի մեջ գտնվող 900 անձ կա։
1600-ից ավել անձ այժմ գտնվում է կալանքի տակ, անազատության մեջ եւ պահվում է քրեակատարական հիմնարկներում։ Այդ մեծ բազմությունից հնարավոր են դեպքեր, երբ ըստ մեր պլանավորածի կամ ցանկացածի իրադարձությունը տեղի չունենա կամ տեղի ունենա հակառակ բան։ Ես չեմ ասում, որ դա լավ է կամ դա այդպես պետք է լինի, բայց մենք չենք կարող այո, եւ մաքսիմալ բացառում ենք եւ հետեւաբար դուք խոսում եք բացառություններից։ Եվ բացառությունը հաստատում է օրինաչափությունը։ Շատ լավ է, որ ձեր ուշադրությունը հրավիրված է բացառությունների վրա, բայց ես ուզում եմ վստահեցնել, որ մեր ուշադրությունն էլ է այդ բացառությունների վրա հրավիրված եւ մենք փորձում ենք մինիմալ դարձնենք այդ բացառությունները, ընդհանուր մինչև բացառենք այդ բացառությունները։ Կարող ենք կանխել բարակայել դեպքը։ Եթե իրավապահ համակարգը իր տեղում լիներ, հնարավոր էր արդյոք կանխել, հա, այս ողբերգությունը, հաշվի առնելով, որ օրինակ Մերձաբանում մի քանի ձեր հարցին նախաքննությունը կպատասխանի, գուցե եւ հնարավոր էր գուցե եւ հնարավոր էր եւ գուցե եւ հնարավոր չէր։ Տեսեք, մենք իդեալական աշխարհում չենք ապրում, ցավոք, մեր երկրում այո տեղի են ունենում հանցավոր արարքներ եւ պետությունը ոչ բոլոր արարքներն է հասցնում կանխել եւ դա ամբողջ աշխարհում է, այնպես չէ որ միայն մեր երկրում է։ Այո, բավարար ջանք պետք է գործադրվի։ Ասում է, եթե օրինակ համայնքապետին են գնդակահարում, հասարակ քաղաքացու նկատմամբ կարան ավելի դժվար խոսել մենք չգիտենք, նոր չկայք դուք, ես այդ մասն էի խոսում, մենք չգիտենք դեռ հանցագործություն կատարած անձինք ովքեր են, մենք չգիտենք պատվիրատուները ովքեր են, եթե կան այդպիսիք։ Մենք չգիտենք հանցագործության մոտիվը որն է, արդյոք դա անձնական է, արդյոք կապված է անձի ծառայողական պարտականությունների կատարման հետ։ Այսինքն մենք չունենք որևէ ելակետ, որ ես հիմա ձեզ հետ այստեղ քննարկեմ, ասեմ, այս պատճառներով է դա տեղի ունեցել, իսկ այս մարդիկ գուցե եւ իրենց աշխատանքում թերացել են։ Ինչ վերաբերում է հասարակ մարդկանց անվտանգ զգալու խնդրին, ապա մենք ոչ թե պետք է նայենք 1-2 դեպքը, որոնք իրականում զարհուրելի են, խոսքը նրա մասին չէ, ես չեմ մինիմիզացնում այդ դեպքերի ծանրությունը, այլ մենք պետք է նայենք մեր երկրում հանցավորության ընդհանուր վիճակագրությանը, որով որ մենք իրականում բավականին բարվոք դրության մեջ ենք գտնում, եթե համեմատենք եւ տարածաշրջանի երկրների հետ եւ այլ արտասահմանյան երկրների հետ։ Այս պահին իհարկե ոչ, որովհետեւ ես ձեռքից տակ չունեմ վիճակագրական տվյալներ, բայց կարող եք ինքներդ կներեք այս իշխանությունը մշտապես հղում է անում նամբեո ինչ որ վերլուծություններ տվող կազմակերպության, որի նկատմամբ վստահություն չկա։ Դուք սրա վրա եք հիմնվում։ Չէ, դուք կարող եք Արմստատից վերցնել վիճակագրություն հանցավորության վերաբերյալ եւ այլ պետությունների պաշտոնական վիճակագրական կայքերից վերցնել համապատասխան թվական ցուցանիշները եւ կատարել համեմատություն, ընդ որում եթե դա անելու եք, կցանկանայի, որ ուշադրություն դարձնեք հանցագործությունների տեսակին մեր երկրում որպես կանոն, ես չեմ ասում սա որպես լավ երևույթ, բայց ընդհանուր հանցագործությունների վիճակագրության մեջ 50 եւ ավել տոկոսը սեփականության դեմ ուղղված հանցագործություններն են, այսինքն անձանց դեմ ուղղված հանցագործությունները կյանքի առողջությունը վտանգող հանցագործությունները բավականին քիչ են մեր երկրում։ Դիքի նախարար կներեք, դուք մի միտք արտահայտեցիք, ասեցիք պետությունը չի կարող բոլոր հանցագործությունների կանխման հետքերով գնալ։ Չէ, կանխման հետքերով չգնալ, կանխել։ Կանխել, դուք չեք կարծում սա վտանգավոր է, որովհետև կարող է սա վախի մթնոլորտ նույնիսկ առաջացնել երկրում, որ մարդիկ առիթավորվեն, որ պետությունը մեկ է ամեն ինչի հետևից չի կարողանում գնալ, լուծենք մեր հարցը։ Պետությունը ամեն ինչի հետևից պետք է գնա բացահայտելու նպատակով եւ պետք է բավարար ջանք գործադրի, որպեսզի կանխվեն, բայց օբյեկտիվ իրականության մեջ կկանխվեն բոլոր հանցագործությունները, թե ոչ, ըստ քաղաքացին ինձ թվում է միամիտ չէ, ժողովուրդ եկեք մեզ վարդագույն ակնոց կարծում եմ ոչ ոքի աչքերին չկա եւ քաղաքացիները ինչ վիճակ գուցե
Տիկին նախարար տեսեք, քաղաքացիները չէ, հարգելի լրագրողը երեկվա իմ կարմիր պիջակի հետ կապված է դիտարկում անում, որը կարծում եմ ամենամեծ խնդիրն է այս ամենի մեջ։ Տեսեք, իհարկե պետությունը բավարար ջանք պետք է գործադրի, որպեսզի կանխարգելի հանցագործությունները եւ նաեւ մենք մշակում ենք առանձին ռազմավարություն, որը ուղղված է հենց հանցավորության թվերի նվազմանը եւ հանցագործությունների կանխարգելմանը եւ այդ առումով խնդիրը միայն դրված չէ իրավապահ մարմինների կամ ոլորտում քաղաքականություն մշակող մարմնի առջեւ, այլ խնդիրը շատ ընդհանուր է եւ խնդրի լուծման պատասխանատու նաեւ յուրաքանչյուր քաղաքացի է, ինչպես նաեւ շատ լայն սպեկտրի քաղաքացիներն են պատասխանատուները, սկսած մեր երեխաների կրթությունից, չգիտեմ, նախակրթական դպրոցից համապատասխան գիտելիքներ տալուց եւ այլն։ Այսինքն սա երկար եւ անընդհատ process է եւ քաղաքացին կարծում եմ խնդիր չունի իրեն անվտանգ չզգալու, որովհետեւ մինչ այս պահը ամեն դեպքում համատարած հանցագործությունների վերաբերյալ որևէ տվյալ մենք չենք ունեցել, իսկ առանձին դեպքեր եղել են, կան եւ ես քանի որ վարդագույն ակնոցների մասին շատ խոսեցի, չեմ կրում այդ ակնոցները եւ մարդկանց բնույթն ու էությունը հաշվի առնելով կասեմ, որ նաեւ լինելու է։ Իսկ պաշտոնանկություններ չպետք է լինեն տիկին։ Դա հարցրեցին։ Փաշինյանը արդեն կարծես մեղավորության սլակներ է ուղղում։ Ես չգիտեմ, չէ, քիչ առաջ ես նշեցի, որ քանի դեռ եւ քանի որ դեպքի հետ կապված մենք որևէ մանրամասնի չենք տիրապետում, հետևություններ անել չենք կարող եւ հետեւաբար չեմ կարող ասել պաշտոնանկություններ կլինեն թե չեն։ Բայց Փաշինյանը արել է այդ հետևությունները, տիկին Գալյան։ Արդեն ոնց որ վերդիկտ է կայացնում։ Վարչապետը հետևություններ արել է, շատ լավ է արել։ Ես չեմ կարող հետևություններ անել եւ այդ հարցի պատասխանատուն ես էլ չեմ, որ հետևություններ անեմ։ Որ ամեն այսպիսի դեպքից առաջ Ազատի դեպքը, չգիտեմ, Սուրմալուն էս մեկը, Նիկոլ Փաշինյանը իր դիրքից ելնելով, չասեմ չարաշահելով, գնահատականներ է տալիս, որը կարծես ուղղորդում է իրավապահ մարմիններին, թե ինչպիսի ընթացք պետք է ստանա քրեական գործը։ Դե ասեմ, ասում ով է մեղավոր, մի անգամ մեղավորներ է նշանակում։ Ազատի դեպքով էլ պես արեց, ասма չէ, սա պայթյուն է, այն մյուսը չգիտեմ դիտավորությունն է, մյուսը բանա։ Վարկածներ է առաջ քաշում։ Որոնք ուղղորդում են, իր գիտություն են ստանում։ Վարկածը յուրաքանչյուր վարկած ապրելու իրավունք ունի։ Կներեք 1000 անգամ, բայց եթե դա վարչապետն է ասում, կներես վարչապետն է ասում դա։ Ես չեմ հիշում որևէ դեպք, որ առաջադրված վարկածները օբյեկտիվ իրականությունից շեղում ունենան։ Այսինքն, եթե մենք պայթյունի ձայնը լսել ենք, եղել է պայթյուն, ասել, որ եղել է պայթյուն, դա դառնում է վարկած։ Ազատի դեպքի հետ կապված վարչապետը մանրամասն ասում էր, որ վառարանն են փորձել վառել, բենզին են օգտագործել։ Իրեն տրված չի նախաքննական։ Մի բան էլի հարցնեմ, մեր կառավարման համակարգը կարծում եմ դուք լավ պատկերացնում եք, թե ինչպիսինն է։ Ներքին գործերի նախարարությունը ում ենթակայությամբ է գործում։ Ինչի մաս է կազմում, այսպես ասեմ։ Ինչի մաս է կազմում, կառավարության, չէ։ Ներքին գործերի նախարարությունում քրեական ոստիկանությունը, որ կար կամ հիմա որոշ մասով գործառույթները պահ, մի րոպե, կամ նույն տեղեկությունները, որ կարող են համանման տեղեկություններ տրամադրվել օրինակ ազգային անվտանգության ծառայության կողմից, ում ենթակայությամբ է գործում։ Բայց ինչի՞ որ ձեզ հարցում ենք, ասեք նախաքննություն Պարզ չէ, որ որովհետև ո՞նց ենք ասում։ Մի րոպե, որովհետև օպերատիվ հետախուզական մարմինները իմ ենթակայության տակ չեն գործում։ Ես ոնց կարող եմ իմանալ տեղեկությունները։ Չավարտված նախաքննությունը առաջի օրը ոնց է ինքը գնահատականներ տալիս։ Ոնց է ինքը վարկած առաջ քաշում։ Մենք հիմա քննարկում ենք վարչապետը ինչը ոնց է անում։ Ես առաջարկում եմ իրեն ամեն անգամ հարցնել, ինչը ոնց է անում։ Տիկին նախարար երրորդ հանրապետության էջը փակել եւ լավ, հետո կգործի։ Խաղեմ նախկիններին գնա։ Ըստեղ սաղ իշխանական են, ընդդիմադի չկա, գնա մոր։ Տիկին նախարար երրորդ հանրապետության էջը փակելը եւ չորրորդ հանրապետության արդյոք սա քաղաքական թիմի ցանկությունները մի ամբողջ ժողովրդին որպես անհրաժեշտություն մատուցել չէ եւ ամեն 30 տարին մենք պետք է նոր հանրապետություն փոխանցենք, սա ճիշտ ձևաչափ կամ մոտեցում է Հայաստանի Նախ ես ձեր հարցադրումը չընկալեցի այն առումով, թե ինչ է նշանակում ասել, պարտադրել քաղաքական թիմի ցանկությունները ժողովրդին կամ հասարակությանը։
Քաղաքական թիմը այն բանի մասին է, որ ուրվագծում է մոտեցումները, ամբողջացնում եւ ներկայացնում հետագա անելիքները, հետո նաեւ ծրագրի տեսքով։ Եվ մենք գիտենք, որ ընտրություններ են նախատեսվում եւ այդ ընտրությունները համապետական են, իսկ ընտրությունների արդյունքները որոշվում են ժողովրդի քվեարկությամբ։ Եթե ժողովուրդը չի ցանկանում ունենալ այնպիսի իշխանություն, որի մոտեցումների հետ համաձայն չէ, չի ունենա այդպիսի իշխանություն։ Այսինքն չի ընտրի եւ ասել, որ քաղաքական թիմը պարտադրում է ժողովրդին ինչ-որ մի բան, ի բնե սխալ է։ Ես ասում արդյոք դա քաղաքական թիմի ցանկություն է ժողովրդին որպես անհրաժեշտություն մատուցելու ձև չէ, ինչի ասեմ։ Քաղաքական թիմը կոնկրետ ասում է իրական Հայաստանի գաղափարախոսությունն է, հռչակել 4-րդ հանրապետություն է։ Այո, բայց մենք գնալու ենք ընտրությունների եւ հետեւաբար, եթե ժողովուրդը համաձայն չէ մոտեցումների հետ, տեսեք, 4-րդ հանրապետության հռչակման հետ կապված հարցերը, որոնք քննարկվել են կուսակցության համաժողովի ընթացքում, կարող են իրականություն դառնալ միայն ժողովրդի կամքով։ Այլ տարբերակ հնարավոր չէ։ Հետևաբար ես Տիկին Գալյան, նաև ժողովուրդը պետք է որոշի։ Քաղաքացիական պայմանագրից ասում են, որ 4-րդ Հələ պայել եմ իհարկե դրվելու է նոր սահմանադրությանը։ Այո, գուցեև։ Ուզեմ դուք բացատրեք ինչ է սա նշանակում, Տիկին Գալյան։ Սա նշանակում է, որ գուցեև մեր պետության համար որդեգրվեն եւ ավելի թավ կերպով գրվեն այն սկզբունքները, որոնց հիման վրա գործելու է 4-րդ հանրապետությունը, բայց իրավական տեսանկյունից եւ իրավահաջորդության տեսանկյունից մենք պետք է վստահ լինենք եւ ամեն ինչ անենք այնպես, որ որևէ խնդրի առաջ իհարկե չկանգնենք եւ բացառենք դա։ Օրինակ ինչ լինի, երբ 4-րդ հանրապետության հաստատման Ես առաջարկում եմ ուղղակի սպասել, երբ համապատասխան փոփոխությունները կնախաձեռնվեն, մենք անպայման կկոմունիկացնենք դա։ Տիկին Գալյան, հնարավոր է թե խոսքը անկախության հռչակագրի հանել չհանելու մասին։ Դա որևէ կապ չունի այն տրամաբանության եւ մոտեցման հետ, որը դրված է այդ հայտարարության հիմքում։ Իրոք որևէ կապ չունի։ Հանրապետության հաստատումը անկախության հռչակագրի ֆայլու հետ կապ չունի։ Իրականում կապ չունի, որովհետեւ անկախ նրանից անկախության հռչակագիրը կպահվի թե չի պահվի, դա պատմական իրողություն է։ Այսինքն երրորդ հանրապետությունը կարողացել է լինել միայն անկախության հռչակագրի շնորհիվ եւ դա պատմական հաստատում է պատմական։ Չէ, ես դա չեմ ասում, ես ասում եմ 4-րդ հանրապետության ստեղծումն անկախության հռչակագրի պահելը, որևէ կերպ հակադրության մեջ չէ։ Տիկին նախարար, բայց համանadrությամբ 4-րդ հանրապետության Մենք անկախության հռչակագիրը պատմության էջեր չկա։ Իմ պատասխանը դա է։ Տիկին նախարար, Օրենքները ունեք համանadrության մեջ հղումը պահել։ ես դա եմ Դա դեռ չեք փնտրել։ Չէ, իսկ համանadrության հետ նոր համանadrության Իսկ ձեր ֆանատները այս ինչ աղվում կոտեն Տիկին Գալյան։ Նույնիսկ ասացի, որ դուք կնեղանաք Կանչարեց, ձեր ֆանատն ընդդիմադիրների բոլորն են թաղում, տեսա՞։ Չէ, ձեր կողմից է։ Նախկիներից է բողոքում։ Բան չեմ բանանում, հասկանալ, որ ես էլ հասկանում։ Բողոքումը պահպանել չպահպանելը եւ 4-րդ հանրապետության հաստատման այդ հեռանկարով համանadrության ընդունումը։ Որևէ պատճառական կապի արկայությունը չի քննարկվել եւ չի էլ հաստատվում այս բանը։ Մեկնաբանությունը այդ մասով Այսինքն եթե հղում անգամ որոշեք պահպանել, դա 4-րդ հանրապետության, որ ասում են վերջնակետը լինելու է մեկուսին հակասում է թե ոչ, կարծում եմ։ Տիկին նախարար, համաներում սպասվում է թե ոչ։ Քննարկում չի եղել այդ մասը։ Տիկին նախարար, մի հարց էլ, չգիտեմ, դրան տիկնայք շատ են աղմկում։ Ժողովուրդ չան մի քիչ, հələ մի վարքան։ Կարող գնանք այն կողմ։ Լավ մի հատ հարց։ Արարատի դեմ ինչ ունեք, ուզում եմ հասկանալ, եթե մենք ունենք Արարատի մարզ, Արարատ քաղաք, Մասիս անունով քաղաք ու ունենք Արարատ Միրզոյան, ինչի եք Արարատի լեռան պատկերը հանում տնիկներից եւ տենց արշավ սկսել Արարատի դեմ։
Մեր սուտ լեհ։ Կարելի է այդ տեխնիկական փոփոխությունը մեկնաբանել որպես չէ, դա շատ բովանդակային է։ Տեխնիկական թող մճի տարերը հանեն, թվերը հանեն։ Բովանդակայինը նախկինում, եթե չեմ սխալվում, էլի են եղել տարիներ, որ Արարատ լեռը չի եղել։ Հետո ավելացվել է։ Քոչարյանի ժամանակ կեսից, Քոչարյանի իշխանության կեսից չի եղել, հետո ավելացվել։ Անձնագիրը բացում, այդ կնիքը նայում եւ Արարատին այդպես ֆիքսում եւ դե հիմա որ դուք չանեիք չէինք ֆիքսվի դրա վրա։ Դե բայց պարտադիրան նայեք։ Չէ, մեր խորհրդանիշ համարվում է։ Ինձ համար պատմականորեն իհարկե այո բիբլիական ինչ էմոցիաներ առաջացնում Արարատը ձեզ համար։ Ես աշխատանքի գալիս եմ Զեյթուն վարչական համայնքից եւ երբ եղանակը պարզ է լինում, իմ օրը միշտ շատ լավ է սկսվում։ Պատմական հայրենիքի անունով վարչական շրջանից եք գալիս իդեպ։ Հայաստանում ամեն ինչ պատմական, Զեյթունը պատմական հայրենիքի անունով է, չէ՞, մեր մարզերից մեկն է եղել։ Չգիտեմ, լավա թե վատ։ Վերջը մենք ունենալու ենք հիշողություն, թե չենք ունենալու, ունենալու ենք։ Մեր ապրում ենք մեր հիշողությունը եւ պատմական անցյալը չմոռանալու գաղափարով եւ մեր հայացքով ուղղված դեպի ապագային եւ դեպի իրականությունը։ Բայց չենք անցյալը մոռացության տալիս Տիկին Գալյան։ Որևէ մեկը մոռացել։ Չէ, տալիս ենք։ Նիկոլ Փաշինյանն ասում, ինչու Վան կա, Ալաշկեր կա, չգիտեմ ինչ կա, բան։ Բայց մենք մանիպուլացնում ենք։ Վարչապետի ասածները հետեւյալն է, չպետք է մոռանալ անցյալը, պետք է սիրել անցյալը եւ պետք է արժևորել եւ սիրել ներկան, որպեսզի ինչ որ մի օր այն ինչ որ ունենք ներկայում չդառնա անցյալ։ Բայց կներեք, դու Արարատի մասով ասում որ Թուրքիայում էմոցիաներ են առաջացնում, հարևան երկրի մոտ էմոցիաներ է առաջացնում։ Այսինքն դրա թուրքերի հարևան երկրի էմոցիաներին թուրք տալով ենք ուզում Արարատը բանանենք, հա։ Ես կկրկնեմ իմ միտքը, մենք պետք է ապրենք այն մոտեցմամբ, որ այն Տիկին Գալյան մի բան Ձեր բանասեն է, ես ապրում եմ։ Վերաբերյալ քննարկումը խորհրդում նախանշում է երբ սկսեք օրինակ։ Չեմ կարող ասել, դեռ քննարկել ենք ազգային ժողովի կազմավորմանը եւ լիազորություններին առնչվող որոշ դրույթներ, ընտրակարգին առնչվող որոշ դրույթներ են քննարկել։ Իդեպ նախորդ խորհրդի նիստի ընթացքում նաեւ խորհուրդը քվեարկել է որոշ հարցերին կողմ կամ դեմ եւ մի քանի հարց կարելի ասել հաստատվել են խորհրդի կողմից։ Մարդին հասցնենք ավարտին Պետք է փորձենք հասցնել։ Տիկին նախագահային հարցեր, շատ հարցեր։ Կարծում, եթե ամեն դեպքում նոր սահմանադրությունը չընդունվի հանրակրվեով, դա կարող է որևէ կերպ վտանգել են խաղաղությունը, որի մասին հայտարարում է Ադրբեջանի հետ։ Ես կարծում եմ, որ ոչ։ Նախարար մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանն ասում էր, մենք պետք է հասկանանք, թե 30 տարի ինչի Հայաստանի սահմաններից դուրս մեր ծառայողը գնացել է, ծառայել է, հա։ Դուք խնդիր չեք տեսնում այս հայտարարության մեջ, որովհետև ի վերջո ինքն էլ է 2018 թվականին գնացել այնտեղ, նաև դրանից առաջ։ Ինչու դա չգիտեր, որ դա Հայաստանի սահմաններից դուրս է, չնայած որ մենք երբեք չենք ասել, որ Հայաստանի սահմանները որտեղ են ավարտում, գիտեինք Ղրիմ տարածք, Արցախ գիտեինք ու առհասարակ հայտնի չէր թե Հայաստանի սահմանը որտեղից էր գցում։ Դա նաև ինքն էր ասում, քրոջում տեսնում այստեղ որևէ խնդիր, այս հայտարարության ժամանակի ընթացքում միգուցե նաև դատական հայցեր լինեն Հայաստանի դեմս։ Եվ մեծ շուկով տղային բարձրացան։ Եկեք հիշենք, թե այդ մոտեցումը երբ որպես դիրքորոշում ներկայացվեց պարոն վարչապետի կողմից, այն ժամանակ, երբ մեղադրեցին այս իշխանությանը պատերազմ կամ սանձազերծելու կամ սկսելու մեջ եւ արձագանքը դրա մասին էր։ Այսինքն այդքան տարի ինչ է նույն ձեր ասածներ կրկնում, մենք չգիտեինք դա, այսինքն մենք չգիտեինք, որ միջազգայինորեն չճանաչված տարածքի հետ գործ ունեինք եւ ոնց կարող է այնպես ստացվել, որ այս իշխանությունը եկավ եւ ինքը սանձազերծեց պատերազմ եւ շարունակությունը, դա եմ ասում, չգիտեինք 2016 թվականի եւ շարունակությունը կներեք եւ շարունակությունը հետեւյալն էր, որ պատերազմի մեջ ենք գտնվել
20-ից առաջ, 19-ին, 18-ին, 17-ին եւ դրան նախորդող բոլոր տարիներին։ Պաշտպանում Փաշինյանի զավակը։ Մեծ ու ինքը անձամբ փաստվեցին, որ գնաց ապելյա պատասխանին իհարկե մայիսին գնացել խրամատերով։ վատարեց, որ գնաց։ Չէ, լավ արեց, բայց ում հողերն էր պաշտպանում, որ հողերը, որ հայրենիքի։ Մեզ համար շատ ցանկալի։ Իսկ մի բան է Նիկոլ Փաշինյանը ասաց, որ ես հայրենասիրությունից դրդված եմ ասել Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հետո հայրենասիրությունից դրդված Արցախը ճանաչեց Ադրբեջանի, կազմում հանձնեց Ադրբեջանին։ Ոնց հասկանանք դա։ Ես կարծում եմ, որ դուք ինձնից լավ գուցե, չգիտեմ, հիշում եք այն պատմական այլևս իրադարձությունները, որոնք տեղի ունեցան եւ կարող եք ինքներդ հետեւություններ անել, թե ինչի արդյունքում եղավ այն, ինչ եղավ։ Ուկրաինան մինչև հիմա Ռուսաստանի դեմ պայքարում է, իր հողերի մի մասը Ռուսաստանի տարածքում է հայտնվել, բայց մինչև հիմա Զելենսկին հրաժարվում է ճանաչել Դոնբասը կամ, չգիտեմ, Ղրիմը Ռուսաստանի մաս։ Ու ատամներով պահում է, ինչքան որ կարողանում է, գնում զենք հազում, չգիտեմ, ռագատկի քար հազում, բերում կռվում է։ Իսկ մենք չուզեցինք որևէ բան պահել։ Ես այնքան կուզեի, որ գոնե դուք ինքներդ ձեզ չհակասեիք։ Ինչով։ Նրանով, որ վստահաբար, եթե զոհերի քանակությունը Աստված չանի ավելի մեծ լիներ, իհարկե էլի մեծ է թիվը, ցավոք սրտի։ Հայաստանի մասին եմ ես խոսում, էլի մեծ է ցավոք սրտի, բայց եթե այդ ամենը շարունակվեր, ինչ մեղադրանքներ էին հնչելու իշխանությունների հասցեին եւ հնչելել են այդ մեղադրանքները, հետեւաբար իմ պատասխանը նույնն է, կրկնում եմ, դուք շատ լավ տիրապետում եք այն ինֆորմացիային, թե ինչ եղավ եւ ինչու։ Մենք քննադատում ենք մեղադրում են նաեւ հենց դրա համար, որ մինչեւ 20 թվականը ասաց Արցախը Հայաստանը եւ դրանով սադրելով պատերազմ։ Ես էլ ասում եմ կողմնորոշ Ալիևի հայտարարություններն են վկայում։ Եվ նաև հարգելի լրագրողի հարցին պատասխանեցի, ասելով թե ինչ է նկատի ունել վարչապետը, բարեբախտաբար ես այդ քննարկմանը ներկա եմ եղել եւ շատ լավ հիշում եմ, թե ինչի հետ կապված այդ դիրքորոշումը հայտնվեց եւ եթե հայտնում եք որևէ դիրքորոշում, որևէ պաշտոնատար անձի կողմից հնչեցված, խնդրում եմ դա հայտնեք մինչեւ վերջ, չկտրելով կոնտեքստից։ Կտրում կոնտեքստ ուղղակի։ Չէ, կտրում եք կոնտեքստից։ Միշտ կտրում եք կոնտեքստից։ Ձեր գլխագրերն էլ են միշտ ձեր չէ, չեմ հավաքական։ Չէ, լրագրողների գլխագրերն էլ են կոնտեքստից հիմնականում կտրված, պատասխաններն էլ են հիմնականում կոնտեքստից կտրված։ Մեզ եք ասում, ողի ասեք մեզ։ Ձեզ նկատի ունեի անձնապես չեմ ասում կոնկրետ։ Ձեզ շնորհակալ։ Պիտի կարելի է դեպ ձեզ էին այնտեղ հարցում ասել եք